Parevces. Ես Սոսե Բարոնյանն եմ, դուս Ռանտրանիկ և Մարգրիտ Բարոնյաններու, թորը Մովսես և Զարթիկ Բարոնյանի, որոնք Խարպետի Քեսիրիկ գյուղեն եղած էին։ 1915-ի չարտեն, հարգաթրված լքեցին իրենց տունն ու դեղը, բայց առաջնահերթությունը տված էին սույն կրկերը փրկել թուրքի ջիրաններեն, իրենց ետին ցկած բոլոր գալվածներն ու ինչքերը։ Ճամպու դժվարությունները պատճառ չդարձան հրաժարիսյուն նպատակին, միան հասցնեին անոնք ապահով վայրմը, դեր զորեն Հալեբ, Հալեբեն Լիբանան, Լիբանանին գրգին Հալեբ։ Հորս հիշողության մեջ մնացած էր հետևյալ պատկերը, թեկոց պահարան Մոնեին և իրենց մայրը ամեն շաբաթ երեկոյան անոր առջև խունկ և մոմ վարել գուտար։ Չէին գիտեր, թե մեջ ինչ կար։ Իր մահեն ետ մի անգրծանք հիտնալ, թե ատ պահարանի մեջ սույն կայցերը զետեղված էին։ Մեծերու մահեն ետ ծնող կսկստանցենց անոնց հոգադարությունը։ Հալեբի վերջին այս անցուտարձերուն դանս վտանգված, վտանգված քոդի մեջ կլալը զիս բարդացրեցին հերու մնալ իմ բնակավայրես։ Ծնողքիս մտահոգությունը զիս ալ պատեց։ Հանգեցա անհամոզումին, թե միակ արժանի դեղը, ինչպես հորս երազն էր, Հայաստանի վերանգախացում են ետք հանցնել հայրենիքի մատենատարանին, որպես ուսումնասիրության աղբյուր։ Թիմեցի բարոն Ժիրար Ռեիսյանի և անոր միջոցով Հալեբի գլխավոր հիբադոս բարոն Դիքրան Քևորքյանի, որոնց ճանկերով սույն կրկերը հասան Հայաստանի Հանրապետության նախարարության Հրանուշ Հակոբյանի։ Հարյուրամյակի սեմին, թո որ ծոնեմ փիրավոր մեր նահատակներու անմար հիշատակին, խունկ և աղոտք սիրելի ծնողքիս, թեև թուրկը փորձեց մեզ արմադախի լնել, բայց երբեք չգրծավ մեր սրդերեն փնաչնչել մեր մշակույթը, վարձկերնիտ գադար հարադևություն գմաղթեն փոլորիտ, հբարդեմ ցեզմով, հբարդեմ հայել լալուս, շնորհակալություն։